Ադրբեջանի հոգևոր առաջնորդի հայտարարություններին եւ ես բան չունեմ ասելու, ես գուցե շատ մեծ թերություն է, բայց ես չեմ հետևում։ Նույնիսկ միջազգային հարթակներում Ադրբեջանի հոգևոր առաջնորդի արած հայտարարություններին եւ եթե ուզում եք որևէ գործողություն համադրել որևէ այլ գործողության մեջ, ասենք, այսօրվա իմ բրիֆինգը կարող է համընկնել տասնյակ իրադարձությունների հետ Ադրբեջանում, Թուրքիայում, Իրանում, Ռուսաստանում, Վրաստանում, Միացյալ Նահանգներում, Մերձավոր Արևելքում, Իսրայելում, Գազայի գոտում, Պաղեստին, ուր ասեք, Ալժիրում, Նամիբիայում, Անգոլայում, Ավստրալիայում, նույնիսկ Անտարկտիդայում եւ Հյուսիսային Բևեռում, նույնիսկ Մեծ Բրիտանիայում եւ Նոր Զելանդիայում, նույնիսկ Սինգապուրում եւ Ճապոնիայում, նույնիսկ Նորվեգիայում եւ Շվեդիայում։ Բազմաթիվ իրադարձություններ։ Եվ դա ի՞նչ է նշանակում։ Այն փաստը, որ դուք հարց տվեցիք հիմա այս պահին, հիմա եթե մենք հետազոտություն անենք, կհամընկնի մեծ հավանականությամբ գուցե Ադրբեջանի հոգևոր առաջնորդի կամ որևէ հոգևոր գործչի որևէ գործողության հետ։ Հիմա մենք փորձենք գտնել Ադրբեջանի որևէ պատգամավորի որևէ գործողության հետ, Ադրբեջանի կառավարության որևէ ներկայացուցչի որևէ գործողության հետ։ Եվ դրանից հետո դուք ստիպված կլինեք պարզաբանել այն հարցը, որ դուք այստեղ տվեցիք։ Արդյոք կապ ունի, ասենք, Ադրբեջանի որևէ մզկիթի հոգևոր ծառայողի արած որևէ հայտարարության հետ, կամ կարող է պարզվի նամազի ժամ էր հիմա։ Այն պահին, երբ որ դուք հարցը տվեցիք, աշխարհի հազարավոր մզկիթներում կամ գուցե հարյուրավոր մզկիթներում հայտարարվեց նամազի մեկնարկ, եւ կարող է հնչել հարց, իսկ ձեր հարցը արդյոք պատահական համընկավ նամազի մեկնարկի հետ։ Ես ոչ թե ուզում եմ ձեզ հակադարձել, ես ուղղակի ուզում եմ ցույց տալ ձեզ, որ եթե որևէ մեկը ուզենա գտնել համընկնումներ ձեր հարցի, հա, էդ էլ ա, չէ, բան, մեկ էլ ասում են, հա, այս փողկապը, էս ինչ գույն էր, որ, հա, ձեր հագուստը, ձեր այն, որ հիմա ձեր ձախ ականջին ականջակալ կա, իսկ կարող է Ադրբեջանից զանգել են, հուշում են, ասում են, այ հիմա, կամ չգիտեմ, Ադրբեջանից չէ, Նոր Զելանդիայից, կամ ինչ որ երկրի հատուկ ծառայություններ, հասկանում եք։